Հունիսի 2-ին մեր եկեղեցին հիշատակեց Գայանյա ծրփուհիներին։ Միաբաններն ու ճեմարանականները մայրավանքից Սուրբ Գայանեի անունը գրող վանք են տանում Գայանի կույսի մասունքն ամփոփող աճը։ Սուրբ Գայանեն 37 քրիստոնյա կույսերից էր, Ռոմի Սուրբ Պողոս վանքի մայրապետը։ Ծրփուհին Հայաստան էր փախել իր բախտակից մյուս կույսերի հետ, ովքեր Դիոկլետիանոս կայսերորոք Ռոմում հալածվում էին։ Ապաստան գտնելով Հայաստանում, կույսերը չեն փրկվում հալածանքներից, այստեղ էլ նրանց հայոց տրդատ թագավորն է տանջում։ Սուրբ Գայանեն բազմաթիվ չարչարանքների ենթարկվելով նահատակվում է։ Նրա մարմինն օրեր շարունակ անթաղ է մնում և ամփոփվում է միայն այն ժամանակ, երբ Գրիգոր Լուսավորիչը դուրս է գալիս խոր վիրապից։ Էջմիածնի Գայանե վանքը կառուցվել է սրբուհու մասունքների վրա։ Ամեն տարի վանքում նշվում է սրբուհու տոնը։ Գայանյանք սրբուհիներ էին, ովքեր անպաշտպան էին, որևէ մեկը իրենց չէր պաշտպանում, անօգնական էին, բայց ունեին մեծագույն աշխարհի մեծագույն բարիքը, հավատքը, հավատք Քրիստոսի նկատմամբ և Քրիստոսի ներկայությունը ունեին իրենց մեջ։ Եվ ահա այդ հավատքով էր, որ կարողացան դառնալ մեր Հայաստան աշխարհում քրիստոնեության սերմերը և իրենց նահատակության վայրերում, հետագայում իրենց արյունը, իրենց թափած Սուրբ արյունը դարձավ այս հոյակերտ տաճարների հիմքը։ Եվ այսօրվա մեր ժողովուրդը, մեր հայ հասարակությունը մեծ պատգամ պիտի վերցնի, որ հավատքը կյանքի կարևորագույն հիմքն է, հիմնակարն է, որի վրա պիտի կառուցվի մեր ողջ կյանքը։ Սուրբ Գայանեի վանահար Խաչատուր Աբեղյա-Կնյազյանն իր քարոզում ևս մեկ անգամ հիշեցրեց նահատակված կույսերի պատմությունը։ Նրանք սովորական մահկանացու էին, բայց զորացած էին հավատով։ Իրենց ողջ կյանքում մշտապես Աստծու շնորներ խնդրեցին, ստացան ու զորացյալ հավատով հակառակեցին անաստվածությանը, ասաց պատարագիչ քահանան։ Հայր Սուրբը նաև մեր եկեղեցու հայրերի խոսքը հիշեց. «Մահասարսափելի է, եթե մենք մեր կյանքը Աստծուց հեռու ենք ապրում. Եթե մեզնից յուրաքանչյուրն ամեն վարքյան հիշի, որ մահն անցում է ժամանակավոր կյանքից դեպի հավիտենական կյանք, մահվան մասին մտածելը մեզ սարսափ չի պատճառի, ինչպես Գայանյաց չպատճառեց», ասաց նա։ Սուրբ Գայանեի մասունքներից օրհնություն ստանալու եկած հավատացյալներն ու ուխտավորները պատարագի ավարտին անդաստանի կարգի մասնակցեցին։ Աստղիկ Հակոբյան, Վռամ Խանոմիրյան, Եկեղեցական կյանք։